Հայաստան-Կորեա բարեկամական խումբն ունի համագործակցության լայն շրջանակ։ Փոխգործակցված աշխատանքով օրենսդիրները լիարժեքորեն նպաստում են հայ-կորեական կապերի առավել ընդլայնմանն ու ամրապնդմանը։ Կի Հունսոնի գլխավորած պատվիրակությունը Երևանում է։ Ազգային ժողովում բարեկամական խմբերի մակարդակով հանդիպմանը քննարկվել է հարցերի լայն շրջանակ։ Առանցքում երկկողմ կապերն են խորհրդարանների ակտիվ համագործակցությունը։ Ծովինար Վարդանյանը, որպես բարեկամական խմբի ղեկավար, փաստել է. Հայաստանի Հանրապետության և Կորեայի Հանրապետության միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր հայ-կորեական հարաբերությունները զարգացել են բարեկամական մթնոլորտում, ամուր հիմքեր ստեղծելով փոխշահավետ համագործակցության համար։ Ցանկանում եմ կարևորել մեր երկրների խորհրդարանների միջև հարաբերությունների խորացումը, ինչպես նաև խորհրդարանական դիվանագիտության դերը որպես միջպետական հարաբերությունների զարգացման կարևոր միջոց։ Բարեկամական խմբի ղեկավարը երախտագիտություն է հայտնել Կորեայի կառավարությանը Հայաստանին ցուցաբերած օգնության համար և կարևորել Կորեայի միջազգային համագործակցության գործակալության հետ համագործակցության շարունակականությունը։ Այս համատեքստում ընդգծվել է Երևանում գործակալության գրասենյակի բացման անհրաժեշտությունը։ Ծովինար Վարդանյանն անդրադարձել է Հայաստանի և Կորեայի կառավարությունների միջև տնտեսական, արդյունաբերական, գիտական և տեխնիկական համագործակցության մասին համաձայնագրին ու տեղեկացրել, որ հայկական կողմը շուտով կավարտի ներպետական ընթացակարգերը և այն կներկայացվի խորհրդարանի վավերացմանը։ Հայկական կողմի հետ կա ամուր համագործակցություն, նշել է Կի Հունսոնն ու փաստել. Խորհրդարանական համագործակցությամբ կարող ենք շատ ավելին անել։ Հաճախ միջպետական մակարդակով անլուծելի խնդիրները հնարավոր է հաղթահարել օրենսդիրների միջոցով։ Կի Հունսոնը խոստացել է Հայաստանում հնչած բոլոր առաջարկները փոխանցել իր երկրի կառավարությանը։ Բարեկամական խմբի անդամներն անդրադարձել են երկու երկրների մշակութային ու պատմական առնչություններին երկկողմ փոխգործակցության ընդլայնմանը։ Կորեա-Հայաստան բարեկամական խմբի անդամ Սոնջու Կիմն էլ, կարևորելով խաղաղության հաստատմանն ուղղված հայկական կողմի ջանքերը, բարձր է գնահատել Հայաստանից Թուրքիա ուղարկված մարդասիրական օգնությունը։ Հյուրերը եղել են նաև ազգային ժողովի նիստերի դահլիճում ծանոթացել տեխնիկական հագեցվածությանը։ Կորեայի պատվիրակությանն ընդունել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Երկկողմ հարաբերություններում կարևորվել է միջխորհրդարանական համագործակցությունը։ Քննարկվել են տարածաշրջանի անվտանգությանն առնչվող հարցեր, Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումներին և դրա հետևանքներին վերաբերող հիմնախնդիրներ։ Մենք գնահատում ենք Կորեայի հավասարակշռված դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի առնչությամբ և հույս ունենք, որ Կորեան կշարունակի աջակցել միջազգային միջնորդների ջանքերին, խնդիրը բացառապես խաղաղ ճանապարհով հանգուցալուծելու հարցում, նշել է Ալեն Սիմոնյանը ու հավելել, որ Հայաստանը միջազգային գործընկերներից ակնկալում է հասցեական քայլեր, պահանջելու Ադրբեջանից լիարժեքորեն կատարել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, անմիջապես ու անվերապահորեն վերացնել Լաչինի միջանցքի արգելափակումը, ապահովելով տրանսպորտային հաղորդակցության անվտանգ և ապահով կազմակերպումը։ Հանդիպմանն անդրադարձ է եղել մի շարք ոլորտներում փոխշահավետ փոխգործակցությանը։ Այդ համատեքստում ազգային ժողովի նախագահը կարևորել է մեր երկրում Կորեայի Հանրապետության դեսպանության բացումն ու փաստել, որ դա մեծ առաջընթացի հնարավորություն կստեղծի հայ-կորեական հարաբերություններում։